Ինչպես եւ նախ գինում, իմ կյանքում բան չի փոխվել, ես շարունակում եմ մնալ այդ կուսակցության անդամ, հարկ եղած դեպքում ամենածանր աշխատանքը կատարել այդ կուսակցության համար եւ այդ կուսակցության շահերը սպասարկելու համար եւ որպես անձ նաեւ ես կանգնած եմ Գագիկ Ծառուկյան անձի կողքին, ուրեմն առևանգման հետ կապված ես մի բան կարող եմ ասել, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ պահանջատեր եմ, բնականաբար լինելով օրինապահ եւ օրինապաշտ քաղաքացի, բնականաբար ակնկալում եմ իրավապահ մարմիններից գործի շուտափույթ բացահայտում, չեմ ուզում կասկածի տակ դնել ոչինչ, բայց չեմ կարող նաև այդ մասին շատ բաներ խոսել, որովհետև ուղղակիորեն ինֆորմացված չեմ, տեղյակ չեմ, ես կարող եմ ընդամենը ասել, որ նախաքննություն հարուցվել է, քրեական գործ, նախաքննություն է անցկացվում, եւ ինչպես դուք գիտեք, նախաքննության մի զգալի մասը գաղտնիության պայմաններում է, այդ թվում նաև գաղտնիքներ կան ինձանից հասկանալի պայմաններով, եւ բացի այդ ես ընդամենը երեք եմ դուրս գրվել հիվանդանոցից եւ հետեւաբար չէի կարող քաջատեղյակ լինել մի շարք մանրամասների, այսինքն ունեմ ավելի կարևոր հարց, որը իմ առողջությանն է վերաբերվում, ես այս պահին էլ այդքան էլ լավ չեմ զգում ինձ, եթե կարելի այդպես ասել, բժիշկների հսկողության տակ եմ եւ այլն եւ այլն, եւ դեռ ունեմ երկար բուժվելու պրոցես, ստուգումներ իրականացվեցին, ես անձամբ մասնակցել եմ, երևի դուք ցեզանից շատերն էլ տեղյակ են, ես մասնակցել եմ այդ ստուգումներ կոչվածին, չնայած դա այդպես չի կոչվում տերմինը, բայց համենայն դեպս ես հերքել եմ այդ փաստը եւ ես հայտարարել եմ, որ ես չեմ գտնվել այդ վայրում։ Իսկ ինչ վերաբերվում է մնացած մանրամասներին, ես նորից կրկնում եմ, գործի մեծ մասը գաղտնիք է եւ անհայտ, ավելի շատ մեծ մասով անհայտ է, իսկ անհայտության մասին խոսել ուղղակի նման պարագայում, ուղղակի ենթադրությունների մակարդակով ես լուրջ չեմ համարում եւ կորեկտ չի, հեքիաթ չենք պատմելու, բնականաբար կան կամ կլինեն կամ առաջ կքաշվեն վարկածներ, ինչ որ դա իրավապահ մարմինների պրոֆեսիոնալիզմի շրջանակներում կստուգվեն երևի թե այդ վարկածները, հետո ով կպարզվի, որ հանցագործ է, այդ մարդը պետքա պատժվի անկախ, չգիտեմ, իրա քաշից, դիրքից, կուսակցական պատկանելությունից կամ ազգային պատկանելությունից, հա, անկախ դրանից, ով կլինի, ԲՀԿ-ից կլինի, ՀՀԿ-ից կլինի, անկուսակցական կլինի, թե չգիտեմ, ուղակի ռեցեդիվիստ կլինի, դա ծանր հանցագործություն է եւ բացահայտվելու դեպքում բնականաբար պետք է պատժվի հանցագործը, շատ ցավոտ կլինի այն փաստը, երբ որ բացահայտվի, օրինակ, հա, որ իրավապահ մարմինները ինչ որ քաղաքական ուղղվածություն են տանում, շատ ցավոտ կլինի եւ իմ կողմից, կոնկրետ գոնե իմ կողմից որպես ՀՀ քաղաքացի անընդունելի, բայց համենայն դեպս մինչև չգա, հա, որոշակի պահ, մենք չենք կարող ենթադրություններ անել եւ պետքա շարունակել լիահույս մնալ, որ այդ գործը կբացահայտվի, ինչպես խոստանում են իրավապահ մարմինները։